Դե մինչև հիմա չենք ոչնչացել, ո՞նց կոչնչանանք։ Մենք տիեզերական, մենք արարչական ազգ ենք, մենք նախընտրած ազգ ենք, մենք առաքելություն ունեցող ազգ ենք։ Մենք պատական չենք հայտնվել, մեր սերմը պատական չի հայտնվել երկիր մոլորակի վրա։ Դա է պատճառը, որ այսպես հարևանները մեզ խժռում են։ Հիմա նայեք, ասեմ ես ձեզ, սկզբում մտածում էի, թե այդ պանդխտությունը շապկվել է հայի մեջքին, ամեն գրականությունը կարդում է այս փախը, բայց մենք գիտենք պատճառներն ինչ է, բայց մինչև այդ եղել, մինչև 20-րդ դար, հայը գնացել է իրեն արել է, բոլորին աշխարհով մեկ սովորեցրել է, տվել է, ուսուցանել է, եւ շինարարություն, եւ երկաթ, եւ կենդանիներ բուծել, եւ հող մշակել, եւ հացահատիկ մշակել, այդ ամբողջը որտեղից է գալիս։ Պատահական չէ, որ աշխարհի ամենահռչակավոր առևտրականները, արդյունաբերողները, չգիտեմ, էլ ովքեր, արվեստագետները, այս պատահականություն չէ։